Հատելության խոսք թիրախավորում անձնական տվյալների հրապարակում խորհրդանում էր մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանը ներկасնելու 2023-ի բյուջեի ոլորտային հաշվետվությունը։ Քննարկումից հետո Մանասյանը մոտ 2 ժամ պատասխանեց падգամավորների հարցերին, դրանք հիմնականում վերաբերում էին Բագրատ arczepiskopos Galastanyan-ի նախաձեռնած ակցիաների ընթացքում անձանց թիրախավորելուն։ Վերջին շրջանում որոշ այսպես ասած քաղաքական խմբակի կողմից իրականացվող ակցիաների շրջանակում արձանագրվել են դեպքեր, երբ օրինակ թիրախավորվել է անձը, որին տվյալ կոչենք շարժումը առաջնորդող Վազգեն Գալստանյանը կարելի ասել անձնապես թիրախավորել է, այսինքն նա ձեռք է բերել հանրության ուշադրությունը եւ թիրախավորել է քաղաքացուն։ Պատգամավորը հավելեց, թիրախավորված են ոստիկանները, Telegram-յան հարթակներում հրապարակում են նրանց անձնական տվյալները։ Ով է կրելու այս պատասխանատվությունը, կան օրենսդրական բացեր, հետաքրքրվեց Վարդանյանը, հավելելով, որ ընդդիմությունը չի մասնակցում այս կարևոր քննարկմանը։ Քաղաքական դաշտը պիտի հնարավորինս խտրական եւ ատելության խոսքից զերծ լինի, դա միանշանակ, եւ այո, ես նույնպես ընդունում եմ, որ այսօրվա մեր ընդհանուր process-ները ընդանում են այդ թվում խտրական խոսք քի ատելության խոսքի բոլոր հնարավոր դրսևորումներով։ Պաշտպանը կարևոր համարեց այդպիսի խոսքին հակազդելը, ինչի արդյունքում ազգային ժողովի պատգամավորները կարող են լուրջ դերակատարություն ունենալ նախ ձեռնպահ մնալով այդպիսի խոսքից։ Այսօր ցավոք հրապարակային ամբողջ խոսույթը համեմված է այնպիսի արտահայտություններով եւ տեքստերով, որոնք ընդհանրապես չեն ընդգրկվում խոսքի ազատության իրավունքի պաշտպանվող հատվածի համատեքստում, որովհետև դրանք իրենց մեջ շատ-շատ են պարունակում ատելություն պարունակող խոսք, վիրավորանք պարունակող խոսք։ Ինչ վերաբերում է ոստիկանության ծառայողներին, նշեց, նրանք եւս հանրային ծառայություն են իրականացնում եւ պետք է պատրաստ լինեն ստեղծվող հանգամանքներին։ Իրենք էլ պետք է սովորեն թե էթիկայի, թե վարքագծի կանոններ, թե նաեւ օրինակ բանակցային տարբեր հմտություններ տարբեր process-ների շրջանակներում, բայց դա բնականաբար չի նշանակում, որ քաղաքացիները կարող են դրսևորել ոչ իրավաչափ վարքագիծ։ Բոլոր պաշտոնատար հանրային ծառայություն ունեցող անձինք պարտավոր են հետևել այս կանոններին, պարզաբանեց Մանասյանը։ Հարցուղեց նաև քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Ռուստամ Բաքոյանը։ Հավանաբար դուք տեղյակ եք Տիկին Մանասյան, որ դրսում չակնկալիքների պայքար կա սրբազան շարժումով, եւ ես հարցս հետեւյալ կերպ կձևակերպեմ։ Քանի որ հնչում են տարբեր հայտարարություններ, այդ թվում նաև չհայերի մասին, եւ Զտարյուն եւ Խառնացին հայերի մասին, հայրենիք ունեցող եւ չունեցող հայերի մասին, ուզում եմ գնահատական տակ, արդյոք սրա մեջ ազգայնամոլական դրսևորումներ կան։ Ազգային պատկանելության հիմքով խտրականություն դնելը լուրջ խնդիր է, պատասխանեց օմբուդսմենը։ Շատ վտանգավոր է նման խոսքի կիրառումը։ Ես հիմա իմ բառերը չեմ ասի, ես կասեմ Եվրոպայի խորհրդի համապատասխան հանձնաժողովի կողմից օգտագործած արտահայտությունները խնդրի վերաբերյալ, որտեղ դիտարկվել է թուրք եւ եզդի ազգային պատկանելությունների օգտագործումը Հայաստանի Հանրապետությունում որպես վիրավորանք, ինչը խնդրահարույց է դիտարկվել նշված մարմնի կողմից։ Խոսքի նկատմամբ ոչ միայն կարևոր է զգուշությունը, այլև հանրային ընկալման փոփոխությունը, ընդգծեց Մանասյանը։ Հավելեց, թիրախավորումը, անձնական տվյալների պաշտպանությունը խնդրահարույց են Հայաստանում։ ԿՊԱ-ական պատգամավոր Տիգրան Պարսիլյանն էլ հայտարարեց, որ իրենց թիրախավորելու զբացի անցել են ընտանիքների, երեխաների թիրախավորմանը, ու պետք է լուրջ աշխատել այս հարցի շուրջ։ 7-ը պորտով նզովելու կանոնն է իրան ստիպում է տանել, բայց բազմաթիվ դեպքեր կարող են բերել, որտեղ հանրային գործունեություն ծավալող, սեփական ծառայություն իրականացնող ոստիկանների ընտանիքի նկատմամբ է գնում թիրախավորումը, օրինակ գտնել, կներեք իհարկե, բայց թքել դեմքին, չկնքել, չգիտեմ, իրանք այս դեպքում ասում են ծառայում թե սեփական շահերին, բայց դե պիտի գաք մի օր եկեղեցի, սենց արտահայտություններ եւ այլն։ Դրա համար կուզենայի, որ այդ հարցին ձեր փաստարկը, որ պետքա զգուշ լինել նման օրենսդրական կարգավորման կամ նման դեպքում, ես կարծում եմ, որ այդքան էլ պետք չի այդ զգուշավորությունը։ Ըստ Մանասյանի, պետք է լինեն միջոցներ, բայց պետք է զգուշ լինել այդ մեթոդները քրեականացնելուց։ Պատգամավորներից մեկն էլ նկատեց, որ բացի ոստիկանների նկարները տարածելու կոչերից, եկեղեցու սպասավորներից մեկը առաջարկել է եկեղեցական ծառայություններ չմատուցել ոստիկաններին։
ցանկացած խտրական խոսք, ինչպես ես նշեցի, մենք պետք է կարողանանք բացառել մեր հասարակական միջավայրից։ Մանասյանը հավելեց, որ հանրային կարծիք ձևավորողները պետք է օրինակելի լինեն։ Պաթև Խաչատրյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։